Իսկ հիմա ես ոչ մի բանով չեմ կարող օգնել։ Այ նանա ջան։ Դու գիտես որ ծերի ծերին հազիվ ենք հարցնում։ Այս տան վարձը տալու ժամանակն է։ Բայց հանես դուրս չպրծես։ Գնանք ջրտան ապրենք, էլի։ Լսի, իմ տունը հյուրանոց չի, որ գա քո մնակ ընտանիքով։ Մի սենյակներս բնակարանը ելել, հազիվ ես եմ տեղավորվում այնտեղ։ Պետք է նեղ նա։ Հա, նեղա, որովհետև նախատեսված չի 8 հոգու համար։ Նանա ջան, ես գիտեմ որ դու ու վարոն իրար հետ։ Ինչ վարոյի հետ։ Ասում եմ մոտիկը կելի։ Հետը խոսա նա թեթև գործ տա։ Լսի, շեֆը քեզ կյանքում չի թողնի որ էլ տաքսի քշես։ Հալա տաքսի չի թողնի քշենք։ Թող իրան տեղական նշանակի, դրան էլ ենք համաձայն։ Հետ լսի, ես նախարարություն չի որ քեզ տեղական նշանակի։ Համել իրան տեղակալ պետք չի։ Ասում եմ ես լավ խորհուրդներ եմ տալիս, խորհրդատու պետք չի։ Լսի, քաչալը ճար անի, իրա գլխին կանի։ Լավ խորհրդատու ես, ենա քեզ խորհուրդներ տուր։ Եկամարդ ես, այսօր ես, ոչ աշխատանք, ոչ տուն։ Կյանքն անարդ է, նանա ջան, կյանքն անարդ արա։ Կարա պետք ես քո հավեսը չունեմ, համել գլուխս քո պրոբլեմներով մի լցրու, հազար ու մի գործ ունեմ, գնա որ աշխատեմ։ Ախր ուր գնամ, եմ արշուտքի բողը չունեմ։ Նանա ջան, դու էդ քո անտաշ բրի շեֆ էդ խոսա։ Չոպնան գործ տա թեթե, որ գործը քիչ ընդի, փողը շատ։ Եղավ, խոսա, դու հիմա գնա, որ շեֆը քեզ տեղ չտեսնի։ Ես քեզ ոչ մի բան չեմ խոստանում, խոսամ, ինչ որ բան իմանամ, կզանգեմ կասեմ։ Շատ լավ, ես խոսք եմ տալիս, այս անգամ ամեն ինչ լավ արդեն, նանա ջան, մենակ էդ գործը կպցրու։ Հա, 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 կկպցնեմ, դե գնա։ Կզանգես։ Հա, հա, գնա։ Մաման ճիշտ էր էլի ասում, երջան իրա ոտքով տուն եկողը չի։ Ես չպտի սենց հանգիստ ընդունեիս ամեն ինչը։ Փող ունի, հիմա առավոտից իրիկուն իրա հաճիքների համար կծախսի, ու հենց փողերը վերջացավ տուն կգա, թե կներես Մարգո ջան։ Չէ, այս հարցը չի կարելի սենց թողնել, ես պիտի մի բան անեմ։ Վայ, ես կողը երջոնա։ Վայ մերա։ Մամա։ Վայ, շատ արագ եմ եկել, շուտ ես կտրվում։ Ինչ ա եղել մամա։ Վայ, վատ եմ, ջուր տուր ջուր։ Հա մամա ջան, ներս անցի, հիմա ջուր կբերեմ։ Ես ի՞նչ վատեմ։ Դե խոսա մամա, ի՞նչ ա եղել։ Ի՞նչ ա եղել։ Եղել ա այն, ինչի մասին ես քեզ ու հորդ բացատրում էի, ինձ լսող չկար։ Հա, բայց մամա, ինչի մասին ա խոսքը։ Այդ Այլանդա Գերջանիկի մասին ա խոսքը։ Բայց Գերջանիկը ի՞նչ ա արել որ։ Ի՞նչ ա արել։ Ասում ես ի՞նչ ա արել։ Հələ դու հարց դու, ի՞նչ ա արել, ես էլ քեզ բացատրեմ ի՞նչ ա արել։ Հա, հարցնում եմ, դու էլ պատասխանի, պատմի իմանամ։ Չէ, չեմ պատմի, այդ պատմելու բան չի, Մարգո, որ ես քեզ պատմեմ, ո՞նց պատմեմ։ Մամա! Դե լավ, որ շատ ես ուզում կպատմեմ, հեսա մանրամասը կպատմեմ։ Հմ, երեք սաղ գիշեր, հերը չէր քնում, այսինքն ուզում էր քնել, բայց չէր կարողանում քներ, մտածում էր գնա Երջանիկին գտնի, խոսա հետը, տուն վերադարձնի։ Հետո! Հետո գիշերը վեր կացա, տեսնեմ խոհանոցում նստած ծխում է։ Ասում եմ այ մարդ, ինչի՞ չես քնում։ Ասում է. Մամա, պատմի այն, ինչ որ վերաբերում է կոնկրետ Երջոյին։ Ինչի՞ դու նախ պատմությունը չես ուզում լսես։ Չէ։ Դե չես ուզում, չես ուզում։ Հիմա կանցնեմ Երջանիկի ամուսնուտ բուն թեմային։ Ուրեմն հերը առավոտյան վերակենում, որ գնա այդ տաքսի սերվիսը։ Հա։ Որ Երջանիկին գտնի, խոսա հետը, տուն վերադարձնի։ Ու գիտես ընդեղ իրան ինչ են ասում։ Ինչ։ Ասում են, որ քո այդ Այլանդա Գերջանիկը հիվանդանոցում է։ Հիվանդանոցում։ Հա։ Ինչ հիվանդանոց մամա, ի՞նչ ա եղել մարդուս հետ։ Մարդուդ հետ։ Այ որ հիմա ասեմ ինչ պայմաններում է նրան տարել հիվանդանոց, չես ասի մարդուս։
Երջանիկին սաունայից են տարել հիվանդանոց, հարբած ու անգիտակից վիճակում։ Հա, ամենակարևորը գիտես որն է, որ սաունայում ինքը 5 աղջկա հետ է եղել։ 5? Հա, Տոյնիսկի։ Լավ, այդ կարևոր չի, որ հիվանդանոցում է մամա։ Չի դու ուզում ես գնաս Իրամու՞մ։ Հա, ես ուզում եմ գնամ Երջոյի մոտ։ Աչի գնում ես Իրամու՞մ, ի՞նչ ես։ Ասածներիցս հետո փոխանակ դու թեքես դրա վրա։ Մոռանաս ուզում ես գնաս Իրամու՞մ։ Չէ մամա, ոչ հիմա։ Ես չեմ թողնի, որ ինքը այդ ցախ փողերը քորփուչանի, հետո այդ սողալով գատուն։ Այդ փողերը ոչ միայն իրանն ալ, նաև իմը։ Ինչ փող, Մարգո։ Մարգո։ Մարգո լեսպասիայի աչի։ Յա։ Ամիսներան, ինգը, շեվ, ես ոչ մի անգամ չեմ հակաճառել կամ քննադատել քո որոշումները, բայց ես գործը չափի չատ երկար տևեց, մենք ոչ մի անգամ ես կան երկար մի կլենտի վրա չենք աշխատել։ Ամեն ինչ էլ առաջին անգամ ամին, որ հետո մեր գործում պետք է երկաթյա համբերություն ու կամք ունենաս։ Ախր խոսքը մենակ համբերության մասին չի, շեֆ, մենք 10-ից ավելը մասովկի փող ենք տալի հենց նենց։ Այդ մարդիկ գալիս են, կանգնում են դռան առաջ, բայց դրանք մեզ գումարներ են։ Առաջարկում ես գործը կիսատ տողենք։ Հա, թե չէ մենք անիմաստ Վազգենի վրա ժամանակ ենք կորցնում, բայց մեջտեղը ոչ մի բան չկա։ Ու ես արդեն սկսում եմ կասկածել, որ Վազգենը փող ունի։ Չէ ունի։ Ու շատ փող։ Ես այդ նրա աչքերում կարդացի։ Ես չգիտեմ, ավելի լավ է տաքսիստի փոչից բռնենք, մենք մեր միլիոնը ստանանք։ Հիմա այդ գործով զբաղվող կա։ Ով? Մարդ, որը դառնում է իրականքից անկախ։ Եթե Վազգեն այսօր չկա, պետք է նոր խայց մտածել նրա համար։ Ասա, ինչա պետք անել, ես կանեմ, շեֆ։ Երբ ժամանակը գա, ես կասեմ։ Արմեն, պետք է շատ զգուշանաս։ Ջուլիայի ամուսին է դուրս չեկավ, նա կփորձի ճշտի արդյոք մեր ներկայացումը իրական է թե ոչ։ Պրոբլեմ չկա, շեֆ ջան, մի մտածի, ես երկրորդ անգամ նույն թակարդը չեմ անելու։ Ասա, Մանվել։ Ինչ? Հասկացա։ Շեֆ, Վազգինը հեստոր շենք մտավ։